Շնորհակալություն, ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, 2021 թվականի ընթացքում կառավարության ծրագրային գործունեության դրա արդյունքների, առնչվող խնդիրների և դրանց լուծման հարցերի շուրջ վերջին ամիսների ընթացքում ազգային ժողովում խոսել ենք տարբեր ձևաչափերով. Ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում 2021 թվականի բյուջեի կատարման հաշվետվությունը դարձավ այդ քննարկումների ամփոփումը։ Թույլ տվեք շնորհակալություն հայտնել կառավարության գործընկերներին և ազգային ժողովի պատգամավորներին հաշվետվության շրջանակում հանձնաժողովներում ներկայացված զեկույցների և դրանց շուրջ ծավալված քննարկումների համար։ 2021 թվականի պետական բյուջեն հաստատվել և իրականացվել է կառավարության գործունեության ծրագրի նպատակներին համապատասխան։ Այդ սահմաններում իրականացված հարկաբջետային քաղաքականությունն ուղղված է եղել մակրոտնտեսական կայունության երաշխավորմանը, աճի և զարգացման ներուժի ավելացմանը, սոցիալական և տնտեսական տարբեր ծրագրերի միջոցով մեր առաջնահերթ խնդիրների կարգավորմանը։ 2020 թվականը չափազանց բարդ տարի էր։ Կորոնավիրուսի համավարակը և 44-օրյա պատերազմը առաջ էին բերել մարտահրավերներ, որոնք կարող էին տնտեսական և սոցիալական ցնցումների պատճառ դառնալ։ Նշված երևույթները կառավարելու, դրանց բացասական հետևանքները մեղմելու, տնտեսական ակտիվությունը վերականգնելու և զարգացման հիմքերը կայունացնելու խնդիրը ուղղորդող է եղել 2021 թվականի մակրոտնտեսական և այդ թվում հարկաբջետային քաղաքականության համար։ Հատուկ կարևորություն է տրվել հակաճգնաժամային նշանակության ծրագրերի իրականացմանը։ Մասնավորապես շարունակել են իրականացվել կորոնավիրուսի համավարակի բացասական հետևանքների մեղմանն ուղղված, ինչպես առողջապահական, այնպես էլ սոցիալ-տնտեսական բնույթի այլ միջոցառումներ։ Մեծածավալ ծրագրեր են իրականացվել Արցախյան պատերազմի հետևանքների մեղման ուղղությամբ։ Պետական եկամուտները զգալիորեն ավելացել են, հատկապես հարկային եկամուտների աճի շնորհիվ։ Տարվա ընթացքում բյուջեով նախատեսված ծախսերը զգալիորեն աճել են, ծավալով և լրացվել նոր ուղություններով, պետական պարտքի կառավարումը դարձել է ավելի հուսալի և այն նվազեցրել է պարտքի փաստացի բարձր մակարդակի հետևանքով իհայտ եկած մակրոտնտեսական ռիսկերը։ 2021 թվականի տնտեսական և ֆինանսական քաղաքականության հիմնական արդյունքը փաստում է, որ կառավարության կողմից իրականացված հարկաբջետային քաղաքականությունն ապահովել է նշված խնդիրների լուծումը։ Տարեկան տնտեսական աճը, որը սկզնապես ծրագրված էր 3.2%-ով, կազմել է 5.7%։ Տնտեսական աճն առավելապես պայմանավորված է եղել ծառայությունների աճով, որոնք ձևավորել են 4%-ային կետը։ Աճի կեսն ապահովել է կացության և հանրային սննդի ծառայությունները։ Արդյունաբերության աճի ազդեցությունը եղել է 0.8%-ային կետ, որի 2/3-ն ապահովել է մշակող արդյունաբերությունը, իսկ շինարարությանը 0.2%-ային կետ։ Գյուղատնտեսության կրճատումը բացասաբար է ազդել տնտեսական աճի վրա։ Ընդհանուր աճի ցուցանիշը կրճատվել է 0.2%-ային կետով։ Ընդ որում անասնաբուծությունն աճել է, սակայն բուսաբուծության կրճատումն ավելի մեծ չափով է ազդել ընդհանուր արդյունքի վրա։ Համախառն պահանջարկի ավելացումը զգալիորեն պայմանավորված է եղել սպառման աճով, որն իրական արտահայտությամբ աճել է 3.7%-ով։ Հիմնական միջոցներում կապիտալ ներդրումներն աճել են 7.7%-ով։ Ապրանքների և ծառայությունների արտահանման իրական ծավալներն աճել են 16.5%-ով, իսկ ներմուծումը 10.9%-ը։ Միայն ապրանքների արտահանման անվանական աճը կազմել է 19.1%, շուրջ 3 միլիարդ ամերիկյան դոլարի չափով, իսկ ներմուծումը 16.9% կամ 5.3 միլիարդ ԱՄՆ դոլար չափով։ Տնտեսական վերականգնման նշված ընթացքին մեծապես նպաստել է համաշխարհային և հատկապես մեր գործընկեր տնտեսություններում արձանագրված տնտեսական աճը։ Մասնավորապես 2021-ին ԱՄՆ տնտեսությունն աճել է 5.6%-ով, իսկ այս հանգամանքը մենք հատկապես շեշտում ենք, քանի որ տարվա ընթացքում
մեծ չափով ավելացած են եղել Ամերիկայի Միացյալ Նահանգներից ֆիզիկական անձանց ստացած դրամական փոխանցումները, Եվրոգոտու տնտեսությունները 5.2%-ով, այս հատվածը հատկապես կարևոր է մեր ֆինանսական կազմակերպությունների համագործակցության տեսանկյունից, Ռուսաստանի Դաշնության տնտեսական աճը կազմել է 4.5%, մենք մեծ չափով ներմուծում ենք առաջնային նշանակության սպառման ապրանքներ, ինչպես նաև իրականացնում ենք ապրանքների արտահանում դեպի Ռուսաստանի Դաշնություն, իսկ Չինաստանին է 8.1%, որը հանդիսանում է հիմնականում մետաղական խտանյութերի գնորդը, և այդ տեսանկյունից այս տնտեսական ակտիվությունը նաև նշանակություն է ունեցել միջազգային գների վրա, հատկապես մետաղների։ Մետաղների միջազգային գների աճը զգալի դրական նշանակություն է ունեցել 2021 թվականին Հայաստանում տնտեսական ակտիվությունը խթանելու հարցում։ Մասնավորապես, պղնձի միջազգային գները 2020-ի համեմատությամբ բարձր են եղել մոտ 51%-ով, իսկ մոլիբդենի միջազգային գինը 83%-ով։ Միաժամանակ մեր տնտեսական ակտիվության հարցում զսպող նշանակություն է ունեցել նավթի գների աճը։ 2021 թվականի ընթացքում նավթի գները 67%-ով ավելի բարձր են եղել, քան 2020-ին։ 2021 թվականի 12 ամսյա գնաճը կազմել է 7.7%, որի կեսից ավելին 4.8%-ային կետը պայմանավորված է եղել պարենի և ոչ ալկոհոլային խմիչքների գնաճով։ 7.7% գնաճի 1.9%-ային կետը ձևավորվել է ոչ պարենային ապրանքների գների բարձրացման հետևանքով։ Այս մասով զգալի ազդեցություն է ունեցել վառելանյութի գների ավելացումը։ Ընթացիկ հաշվի պակասուրթը բարելավել է և կազմել համախառ ներքին արդյունքի 3.7%-ը։ Նշված բարելավմանը հիմնականում նպաստել են ծառայությունների արտահանման աճը, ներգնաց զբոսաշրջություն, ինչպես նաև ֆիզիկական անձանց դրամական փոխանցումների աճը։ Դրամական զուտ փոխանցումները 2021 թվականի ընթացքում աճել են 24%-ով, առավելապես Ամերիկայի Միացյալ Նահանգներից և Ռուսաստանի Դաշնությունից։ Այժմ պետական բյուջեի եկամուտների մասին։ 2021 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտներն աճել են պայմանավորված տնտեսության վերականգնման և դրա արդյունքում հարկային եկամուտների աճով։ Բյուջեի ընդհանուր եկամուտները կազմել են 1.683 միլիարդ դրամ, նախորդ տարվա համեմատությամբ աճելով 7.9%-ով։ Ճշտված ծրագրի նկատմամբ եկամուտների կատարողականը կազմել է 99.6%։ Եկամուտների 94.2%-ը ձևավորել են հարկային եկամուտները 1.587 միլիարդ դրամ չափով, ինչը 2021 թվականի համախառ ներքին արդյունքի 22.7%-ն է։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ հարկերն աճել են 14.6%-ով, հիմնականում հարկման բազաների, սպառման և ներմուծման աճի հաշվին, ինչպես նաև դրոշմանիշային վճարների և խտանյութերի արտահանման տուրքի ներդրման արդյունքում։ Տարվա հարկային եկամուտները մոտ 147 միլիարդ դրամով ավելին էին, քան սկզբնապես պլանավորված է եղել տարվա բյուջեով։ Ճշգրտված բյուջեի հարկային եկամուտների ծրագիրը կատարվել է 100.2%-ով։ Նախորդ տարվա 22.4%-ի նկատմամբ, ինչպես նշեցի, հարկերը համախառ ներքին արդյունքի նկատմամբ ցուցանիշն աճել է 0.3%-ային կետով և հասել 22.7%-ի։ Սա հատկապես պետք է ընդգծել, քանի որ կառավարության ծրագրի, հնգամյա գործունեության ծրագրի թիրախը իր 25% արժեքով այն կարևոր ցուցանիշներից մեկն է, որը պետք է ապահովի բոլոր նախատեսվող քաղաքականությունների իրականացման համար անհրաժեշտ եկամտային հենքը, և այս հաջորդող 2-3 տարիների ընթացքում, 3-4 տարիների ընթացքում մենք պետք է զգալի եկամտային հարկային բարելավում արձանագրենք նպատակին հասնելու և նախատեսված ծախսերը ամբողջ ծավալով ապահովելու համար։ 2021 թվականի հարկային եկամուտների վրա որոշ նվազեցնող ազդեցություն է ունեցել ավելացված արժեքի հարկի, եկամտային հարկի և ակցիզային հարկի գծով
վերադարձված գումարների աճը։ Եկամուտների վրա նվազեցնող ազդեցությունը շեշտելով հանդերձ, ես ուզում եմ պարզաբանել, որ սա գիտակցված նվազեցում էր, որովհետև իրականացված քաղաքականությունների հետևանք է, և հրաժարվելով ավել եկամուտներից, կառավարությունը այդ եղանակով նպատակ ունի բարելավել ներդրումային միջավայրը։ Դրանց հանրագումարը տարվա ընթացքում կազմել է 180.2 միլիարդ դրամ, 30.1% կամ 41 միլիարդ դրամով գերազանցելով նախորդ տարվա համապատասխան ցուցանիշը։ 2021 թվականին վերադարձված ավելացված արժեքի հարկի դեբետային մնացորդների գումարը կազմել է 146.2 միլիարդ դրամ, 2020 թվականի նկատմամբ գերազանցելով 21.9% կամ 26.3 միլիարդ դրամով։ Կարևոր է նշել, որ տարվա երկրորդ կեսից ավելացված արժեքի հարկի դեբետային գումարները հարկ վճարողներին են վերադարձվում այլևս ամսական պարբերականությամբ, և դա նշանակում է, որ եթե բոլոր տնտեսվարող սուբյեկտները օգտվելով իրենց օրենքով սահմանված իրավունքից դիմում են գնումների համար վճարված ավելացված արժեքի մնացորդ գումարը հետ ստանալու համար, ապա գործնականում կազմակերպությունները չեն ունենում այնպիսի ավելացված արժեքի հարկի գումարներ, որոնք իրենք բիզնեսը վարելու տեսանկյունից կարող էին հաշվանցել իրենց հարկային պարտավորությունների դիմաց, բայց պետության գերպանում մնալու պատճառով չեն կարողանում այդ շրջանառու միջոցներն օգտագործել։ Սա շատ կարևոր քաղաքականության արդյունք է արձանագրել, քանի որ բոլոր տարիների ընթացքում հիմնական հարցերից մեկը, որ մեր մասնավոր հատվածը կարող էր ունենալ կառավարության գործնեության և վարվող հարկային քաղաքականության նկատմամբ, այն էր, որ որոշ ավելացված արժեքի հարկի գումարներ վճարված մնալով կառավարությանը նվազեցնում են շրջանառու միջոցները և դժվարություններ ստեղծում կազմակերպությունների ֆինանսական հոսքերի տեսանկյունից։ Այժմ մենք փաստում ենք, որ 2021 թվականը ավարտել ենք այնպիսի քաղաքականությամբ և փաստացի արդյունքներով, որ նման բնույթի բոլոր վճարները վերադարձված են մասնավոր հատվածին։